Region 5 Plus-ի հերթական թողարկումն է եթերում, բարևձեզ։ Երկնիշ տնտեսական ակտիվության ցուցանիշ, սակայն անկում գյուղատնտեսության ոլորտում։ Մինչ իշխանությունները հայտարում են, թե գիտեն ինչ է պետք անել վիճակագրությունը փոխելու համար, որ պետք է խթանեն ինտենսիվ այգեգործության ոռոգման համակարգերի զարգացմանը, գյուղերում հերթական տարին գյուղացին արձանագրում է. Չկան բարենպաստ պայմաններ հողին կառչելու, այգեգործությամբ և անասնապահությամբ զբաղվելու համար։ Հիշեցնենք, գյուղատնտեսական համախառն արտադրանքի ծավալը գրանցել է անկում 5.5%-ով։ Ինչու՞, ինչն է խանգարում ոլորտի զարգացմանը, ինչու՞ պաշտոնական վիճակագրության համաձայն մեր երկրում մշակվում է վարելահողերի մոտ 50%-ը, մնացած 50%-ը լքված վիճակում է։ Ռեգիոն 5 Plus-ի շրջանակներում Հայաստանի տարբեր մարզերից փորձել են գտնել հարցի պատասխանը. Ինչու գյուղատնտեսությունը շահավետ չէ Հայաստանում, որոնք են առանցքային բացերն ու խնդիրները։ Արմավիրի մարզում ոռոգելի հողատարածքները կազմում են 61,000 հեկտար, նախորդ տարի մշակվել է 44,000 հեկտար։ Չմշակվող հողատարածքները կազմում են 17,000 հեկտար։ Այս տարի ցուցանիշները գրեթե նույնն են, սակայն վերջնական տվյալները կլինեն նոյեմբերին, երբ համայնքների ղեկավարները կներկայացնեն հաշվետվություն։ Արմավիրի մարզպետարանից տեղեկանում ենք, որ չմշակվող հողատարածքների հիմնական պատճառը ոռոգման ջրի սակավությունն ու ոռոգման ցանցի բացակայությունն է։ Ինչ վերաբերում է ոռոգման սեզոնի այս ժամանակահատվածին, ապա մարզի գլխավոր գյուղատնտեսի խոսքով առանձին դեպքերում և վայրերում եղել են խնդիրներ, բայց սրանք հիմնականում լուծվել են և գյուղատնտեսական այս տարում ոռոգման ջրի հետ կապված լուրջ խնդիրներ առայժմ չեն գրանցվել։ Նշենք նաև, որ կան համայնքներ, որտեղ տեխնիկական և կազմակերպչական սխալ աշխատանքների հետևանքով առաջացել են խնդիրներ, և շատ գյուղացիական տնտեսություններ բերքը կորցնելու վտանգի առաջ են կանգնել, օրինակ արշալույսում, ակնալիճում։ Շատ համայնքներ գտնվում են ոռոգման մայր ջրատարի ծայրամասում, և այդ տարածքներում ևս պարբերաբար առաջանում է ջրի դեֆիցիտ։ Թեմայի վերաբերյալ առաջարկում ենք դիտել այլ հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Վերջին տարիներին, հատկապես օգոստոս ամսին, գյուղացիական տնտեսությունները լուրջ խնդիրների առաջ էին կանգնում ոռոգման ջրի դեֆիցիտի պատճառով։ Հեկտարներով այգիներ ու բանջարաբոստանային կուլտուրաներ չորանում էին, բողոքի ակցիաները սկսվում էին ճանապարհներ փակելով և ավարտվում ջրօգտագործողների ընկերության ղեկավարների փոփոխությամբ։ Այս տարի ոռոգման սեզոնն Արմավիրում համեմատաբար հարթ է ընթանում, լուրջ խնդիրներ կարծես չեն արձանագրվել։ Միասնիկյան համայնքը, որը մայր ջրատարի վերջնամասում է գտնվում, տարիներ շարունակ ջրի սակավության պատճառով բերքի կորուստ էր արձանագրում։ Այս տարի, սակայն, միասնիկյանցիները ոռոգման ջրի խնդիր չեն ունեցել։ 70-ամյա Արարատ Մանուկյանը, ով 1.5 հեկտար խաղողի և դեղցի այգի է մշակում, կարողանում է ոռոգումը ժամանակին կատարել։ Ամեն տարի պրոբլեմ էր, շատ պրոբլեմ էր, բայց այս տարի ընդիրա։ Ոնց եղավ, որ այս տարի կարգավորը։ Չեմ իմանում, ինձ թվում է երևի իրանց սխալները տեսան, ոնց էր ինչեր, կազմակերպեցի։ Արարատի մտահոգությունն այլ է, ջուրը կա, բայց բերքը իրացնել չի կարողանում, դեղցը մնացել է ծառերին, խաղողի ճակատագիրն անհայտ է, ոռոգման ջրի վարձն ու այգում պարտքով կատարած մյուս ծախսերը չգիտի ինչպես է վճարելու։ Աշունը պարկի համար հարգալի գալիս, նստում չես տալում, վերջացավ։ Մի գոնե վեժան մեժան ծախենք, գոնե աշունը նայենք, վերներս պարտ չկա, հանգիստ քնենք, հա։ Ակնալիշցի Սմբատ Կարապետյանն ավելի անելանելի վիճակում է, շուրջ 10 տոննա չհասունացած խաղողի ողկույզները չորացել է այգին, մեկ անգամ մայիս ամսին է ոռոգել։ Էս խաղող բդիտա, էս սրանից խաղող, հավե։ Տերևաթափ։ Աշունը էս տերևաթափ չի անում։ Սմբատն իր 6 հոգանոց ընտանիքը կերակրում է հողագործությամբ զբաղվելով։ 1 հեկտար խաղողի այգի ունի, բացի այն, որ սպասվող բերքն է հյութազրկվել, նաև խաղողի վազերն են չորացել, չգիտի վերականգնել կլինի թե ոչ։ Ջրբաժանած մա սպասի, ու՞մ պիտի սպասի։ Ինչին եմ սպասելու։ Հա ես սպասի, բայց բույսել, նայ, վառվում է։ Էսի բերքա դառնալու։ Էսի դառելա չամիչ։ Սմբատը վրդովված է, առաջին տարին չէ, որ ջրի պատճառով վնասներ է կրում, չի հերքում ոռոգման ջրի վարձավճարի պարտք ունի, բայց պնդում է մեղավոր չէ, բերք չի ստացել մատակարարի մեղքով։ Չեմ տալու, ամեն տարի նույն բանն է, դրել են հերթի, իրանք ջրում են, հետո են մեկնա ջրում, ենի պրծնում են մեկնա ջրում։ Արմավիրի մարզում գյուղնշանակության հողատարածքները կազմում են 61,000 հեկտար, որից 17,000 հեկտարը չի մշակվում հիմնականում ոռոգման ջրի անհասանելիության և ցանցի բացակայության պատճառով։
Նախ նշեմ, որ այս տարի ավարտվում է արդեն Եվրասիական զարգացման բանկի ֆինանսավորմամբ, ուրեմն ներտեսային ցանցերի վերականգնման աշխատանքները, որի արդյունքում շուրջ 40 համայնքում 92 կիլոմետր ներտեսային ցանցեր կվերականգնվում են, որը կապահովի նորմալ ջրամատակարարում այդ համայնքների համար և կկրճատի համակարգում գոյություն ունեցող կողմերը։ Բացի այդ, մեր համայնքների կողմից իրականացվում են սուբվենցիոն ծրագրերով, ռոկման բաղադրիչով համապատասխան աշխատանքներ և խորքային հորերի հորատման համար և վերականգնման համար։ Արթուր Այվազյանից տեղեկանում ենք, որ Արմավիրի մարզում առայժմ ջրի պակաս չի նկատվել, մասնակի խնդիրները տեխնիկական բնույթ են կրել։ Ալթերուստաընկերություն Ռեգիոն 5+ համար։ Տեղափոխվենք Սյունիքի մարզ, որտեղ իրավիճակ է փոխվել 2020 թվականի 44-օրյա պատերազմից և հաջորդած իրադարձություններից հետո, երբ թշնամին ներխուժեց Սև լճի տարածք։ Պատերազմից հետո ադրբեջանական զինուժը իբրև սահմանների ճշտման հիմնավորմամբ մի շարք փորձեր է արել որոշակի աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներում։ Արդյունքում Սյունիքի մարզի վարելահողերի արոտավայրերի զգալի հատված այսօր ադրբեջանցու նշանառության տակ է։ Սյունիքում 44-օրյա պատերազմը փոխել է կյանքի տրամաբանությունը, ներկան ու ամենակարևորը ապագան, հատկապես գյուղատնտեսության զարգացման առումով։ Սայդայի ընտանիքը ջերմոցային տնտեսությամբ նախկինում չէր զբաղվել։ Ամեն ինչ սկսվեց 2 տարի առաջ։ Արոտավայրերի պակասի պատճառով վաճառել էին իրենց ոչխարները և սկսել իրենց նոր բիզնեսը։ Առաջի տարին տրեցիք շատ լավ էր, շատ լավ ստացվեց, փորձնականի համար սախով էր, կյամ էր զարմանում էր, որտեմ ընկել ենք, անփորձեինք, չգիտեինք սա ինչ է։ Ջերմոցի աշխատանքները կատարում եք ես ամուսինս, եկե երեխաները տենց քիչ միջոկտում են էլի։ Սա առաջին ջերմոցային տնտեսությունն է տեղ գյուղում, որը նաև գրավել է համագյուղացիների ուշադրությունը, ովքեր էլ հենց տեղական արտադրանքի սպառողներն են։ Տնից են գալիս տանում գյուղացիները, տալիս են գյուղի խանութներին, գորիս ենք ուղարկում, բայց իրացման խնդիր լինում է։ Ջերմոցային տնտեսյունի իհարկե եկամտաբեր է, այստեղ խնդիրը շուկայի հարցն է արդեն։ Փոքր տնտեսություններ կան, որ արտադրում են ուղղակի տեղական սպառողի համար, ոչ մեծ քանակությամբ, երբ որ ծավալները արդեն մեծանա, կարծում եմ սպառման խնդիրներ ենք ունենալու։ Ջերմոցային տնտեսությամբ զբաղվելն ունի նաև իր դժվարությունները, օրինակ ամռանը գյուղում ջրի պակաս է լինում և կաթիլային ոռոգման համակարգի անցկացումը իրենց համար փրկություն դարձավ։ Մյուս կարևոր խնդիրը ջեռուցման համակարգ չունենալն է, որը խոչընդոտ է երիտասարդ ընտանիքի բիզնեսը ընդլայնելու համար։ Այս հարցում նրանք ակնկալում են պետական աջակցություն։ Դե որ արդեն գյուղը սահմանամերձ ատարալ, այստեղ գյուղում ուրիշ զբաղմունք չկա, առաջ մեր գյուղը մեծամասնությունը անասնապահությունը զբաղվալ, հիմա այս է ջերմոցային տնտեսությունը։ Եթե հնարավորություն լինի, ես ավելի կմեծացնեմ իմ բիզնեսը։ Հետագայի համար որոշել էի, որ մի հատ էլ ասենք հնարավորություն լիներ, մի հատ ջերմոց էլ դնեի հատուկ մորիների համար, մորի աճեցնեի։ Պետության կողմից գյուղատնտեսության զարգացման ուղղությամբ իրականացվում են մի շարք ծրագրեր։ Օրինակ, օգոստոսի 11-ին կառավարության որոշմամբ հաստատվել է աշնանացան ծորենի արտադրության խթանման 2022 թվականի պետական աջակցության ծրագիրը։ Ամբողջ հանրապետության մասշտաբով 75,000 աշնանացան ծորենի մասին է խոսքը, ցանկ պիտի կատարվի ըստ այս ծրագրի, որից 25,000-ը բարձր վերարտադրության սերմացումներով, իսկ 50,000-ը ոչ բարձր վերարտադրության աշնանացան ծորենի սերմացումներով։ Չնայած ջերմոցային տնտեսության շահութաբեր բիզնեսի ճյուղ լինելուն, բնակիչները դեռևս չեն համարձակվում մեծ ներդրումներ անել և զբաղվել միայն դրանով։ Այն հիմնականում հանդիսանում է համատեղվող բիզնես, բնակիչների մյուս գործերին զուգահեռ։ Գորիսի Մամուլի ակում Ռեգիոնիկ Պլյուսի համար։ Վերջին տարիներին Շիրակի մարզում գյուղտեխնիկա թարմացվել է, բայց գյուղերում լուրջ խնդիր է հացահատիկահավաք կոմբայնների պակասը։ Մարզում քաղանում են 1980-ականների կոմբայններով, որոնք հնամաշ են, բերքի ավելի քան 30% կորուստ են տալիս։ Հացահատիկի ցանկերն ավելացնելը անհրաժեշտություն է նաև Շիրակի մարզի համար, որը նախկինում հիմնականում հացահատիկ է աճեցրել, բայց առանց կոմբայնի պարենային անվտանգության այս խնդիրը լուծել հնարավոր չէ։ Սակայն այլ ընտրանք չկա, նոր կոմբայն գնել գյուղացին չի կարող, շատ թանկ է, հներն էլ ինչքան պահեստամասերը նորացնեն ու փոխեն, միևնույն է, կամ չեն հասցնում ժամանակին քաղանել,
կամ քաղի ժամանակ են շարքից դուրս գալիս ու մնում դաշտերում։ Թեմայի վերաբերյալ տեսանյութ է պատրաստել Գալա հեռուստաընկերությունը։ Միասնիկ Թորոսյանի 32 տարեկան կոմբայնը նորից դաշտ է դուրս եկել։ Հնամաշ է, բայց Մեծ Սարյար գյուղում հացահատիկ քաղող անփոխարինելի տեխնիկան է։ Սովետական միության ժամանակ սրանք նախատեսած են եղել ամենաշատը 6-ից 7 սեզոն աշխատելու համար։ Իմն է 32 սրանից մեծերն էլ կան էլի։ Կոմբայնը լրի վիրեկամից վերանորոգեցի։ Սա քանդին դուրից հավաքեցին, որպեսզի կարողանան աշխատանքները յոլատան։ Մաշված տեխնիկան ինչքան էլ նորոգվի, միևնույն է, աշխատանքի արդյունքն այն չի լինի։ Հողագործները դա լավ գիտեն, բայց այլ ընտրանք չկա։ Չցանել չի լինի, ցանածն էլ պիտի քաղեն, թեկուզ բերքի կեսը կոմբայնի պատճառով դաշտում մնա։ Մարզի կոմբայները ոչ միայն հին են, նաև քիչ։ Բերքը թեկուզ կորուստներով քաղելու համար գյուղացին դեռ պետք է սպասի։ Հասած հացահատիկի մի մասն էլ սպասելու ընթացքում է թափվում։ Դե արդեն հասել է, գահակին թափել է, քիչում կարգ ու դա թափեց։ Մի տեխնիկայի հետ է կայնած, մյուս այս դաշտից հետո արդեն իմ դաշտը ստիպել է։ Հեշտով քաղելով կեշտան, բայց դե տեխնիկա է, կարող է խապանվի։ Հարևան Կրաշեն գյուղի կոմբայնը միակն է, գյուղի 70 հեկտար հացահատիկի բերքը դրահույսին է, թեև Մեծ Սարյարում 2 կոմբայն կա, բայց դաշտերը գտնվում են կամրջի վրայով անցնող երկաթուղու 2 կողմում, կամուրջը ցածր է կառուցված, կոմբայնը տակով չի անցնում, շրջանցող երկար ճանապարհն իր հեշտին է բարդացնում հացքաղը։ Կոմբայնը եթե անցնեցինք մոստը ներքև, պետք է ընդեղ մինչև համ քարին, համ ծորենը պետք է բայկա հավաքը վերջացնեն, նոր գա վերև։ Այս կնդեղ մինչև կվերջացնեն, ստեղ արդեն ինքը բերքը արդեն շատ կհասնի։ Սպասելուց կարգուտը վնասել է մոտ 10-15%, եթե ոչ ավել, գետին կբաց է, որը չի կարող վերցնել, համ թափած կա։ Հացահատիկի բերքի մի մասը կարկուտն է տանում, մի մասը մուկը, մյուսն էլ կոմբայնը։ Գյուղացուն ամենաքիչն է մնում։ Վնասներից մասամբ կարելի է ապահովագրվել տեխնիկան նորացնելով, բայց կոմբայնը շատ թանկարժ է։ Աշխարհներ են կատարել, որ մինչև իրան գումարը մենք փակենք, ինքը ավելի մաշվածությունը շատ կեղնի, քան էս մեր ունեցածը, որովհետև իմ կարծիքով էս ավելի դիմացկուն է, քան էս նորերը։ Մեր հողերը, ինչպես գիտենք, շատ փոքր են ու նաև արջատված, իրարից բավական մեծ հեռավորության վրա են գտնվում, իսկ հացահատիկը կոմբայն կնելու դեպքում այդ ծախսը հնարավոր չէ կոմպենսացնել։ Շիրակի մարզում վերջին 3 տարում շուրջ 200 միավոր գյուղ տեխնիկա է ձեռք բերվել պետական աջակցության ծրագրերով, որոնց մեջ ըստ Ռոման Համայակյանի կոմբայն չկա։ Մարզի խոշորացված համայնքներից նույնպես կոմբայն գնելու հայտ չի ներկայացվել սուբվենցիոն ծրագրերով, իսկ գյուղերի հնամաշ կոմբայնները տարեց տարի ավելի վատ են աշխատում։ Արդեն պահեստամասեր ձեռք բերելը ևս լուրջ խնդիր է դարձել։ Պահեստամասերի նորերը մեծամասնությունը Ուկրաինայից էր գալիս, դե պատերազմը այնտեղ թանկացումներ է։ Հացահատիկի արտադրությունը հանրապետությունում անհրաժեշտություն է դարձել նաև համաշխարհային պարենային ճգնաժամով և Արցախում հսկայական հողատարածքների կորստով պայմանավորված։ Այս տարի ծորեն ցանողներին գումարային փոխհատուցում կտրամադրվի, սակավելացնի ծորենի ցանկերը, սակայն մարզում գյուղեր կան, որոնք այդ հնամաշ կոմբայնն անգամ չունեն։ Գալա հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Երկուազարկսաներեք թվականին հունվարից կգործարկվի խոշոր եղջերավոր կենթանիների հաշվառման և համարակալման միասնական տեղեկատվական համակարգը։ Այստեղ տեղեկատվություն կլինի խոշոր եղջերավորների գլխաքանակի, տեղաբաշխվածության, շարժի, ցեղատեսակայնության, նրանց նկատմամբ իրականացված անասնաբուժական ծառայությունների մասին։ Լոռու մարզի ռելիեֆը հնարավորություն է տալիս զբաղվել գյուղատնտեսական գրեթե բոլոր տեսակներով։ Կոնկրետ գուգարքի տարածաշրջանում ավելի շատ զարգացած է անասնապահությունը։ 2022 թվականի առաջին 7 ամիսների ընթացքում, ըստ վիճակագրական վարչության տրամադրած տվյալների, Լոռու մարզում մանր եղջերավորների թիվն ավելացել է 14%-ով, իսկ խոշոր եղջերավոր կենդանիների թիվը հակառակը պակասել է 3.5%-ով, որից 1.6%-ը բաժին է ընկնում կովերին։ Սա պայմանավորված էր նաև եղանակային պայմաններով, գարունն այս տարի շատ ուշացավ։ Անասնակերը թանկացավ, շատ անասնապահներ ստիպված եղան մորթել կենդանիներին, բայց Լոռիում սկսել են գործարկել խելացի անասնագոմերը, որոնք կառուցվում են հատուկ չափանիշներով, խոշոր եղջերավորների ավանդական ցեղատեսակներն էլ աստիճանաբար փոխարինվում են ավելի շատ կաթնատու կամ մսատու ցեղատեսակներով։
Թեմայի վերաբերյալ դիտեք մի քերուստանկերության պատրաստած տեսանյութը։ Որ պետք է սարքվի այս մասը մեծ ավելի մեծ գլխականակով գլխականակի համար նախատեսված գում, դա մոտակա 2 տարիների ընթացքը ու միաժամանակ իր հետ կլինի կցած կաթի մթերման տեղ։ Արթուր Մարկարյանի ապագայի հետ կապված ծրագրերն ամուր անցյալ ու ներկա ունեն։ Արթուրը ծնվել ու մեծացել է Մարգահովիտ գյուղում։ Գյուղատնտեսությամբ ծնողներն են զբաղվել, ինքը սիրով օգնել է, բայց 3 տարի առաջ ինքն էլ որոշեց լրջորեն զբաղվել անասնապահությամբ, քանի որ մեր երկրի տնտեսության հզորացման կարևորագույն ճյուղերից մեկն էլ համարում է գյուղատնտեսությունը։ Լսել էր Խելացի անասնագոմերի ծրագրի մասին, որ ներդրվեց նաև Լոռու մարզում։ Արթուրին հետաքրքրեց ծրագիրը, ուսումնասիրեց ու սկսեց կառավարությունից որպես աջակցություն ստացած 1 միլիոն դրամով հնձիչ մեքենա գնեց ու սկսեց գոմի շինարարությունը։ Նոր անասնագոմը պիտի բարձր լինի, լուսավոր, մաքուր, այս ամենը մեծ դեր ունեն կովերի աճի ու կատնատվության վրա, ասում է նա։ Եթե անասունը ապրումա մնամա մաքուր տեղ, ամեն հարմարությունով հագեցված, նաև կատնատվությունն է նորմալ եղնում, ստացած իրանից ստացած կաթը համլնում է շատ համ որակապես նորմալ։ Անընդհատ ուսումնասիրում է ոլորտը, փորձի փոխանակում են իրականացնում տարբեր ֆերմերների հետ։ Նոր անասնաշենքը 80%-ով հարմարեցված է խոշոր եղջերավորների խնամքն ավելի հեշտ կազմակերպելու համար։ Կիթը արվում է լրիվ մեխանիզացիայով, այսինքն ագրեգատով արվում, ստեղ պետք է հետագայում լնի թրիքի գոմախպի հեռացումը պտի լնի ու իա հարմարությունով ատարբերվում։ Ավանդական ցեղատեսակի կովերից դեռևս լավ կատնատուներին շարունակում են պահել, մինչև գոմում կմեծանա տոհմային կովերի գլխականակը։ Ձերք են բերել ջերսի տեսակի հորթեր, արդեն շուրջ 15 կով ունի։ Խաչասերել եմ այդ ապրանքը ջերսի սորթի ցուլի հետ, ստացել եմ արդեն 3 գլխականակ ունեմ այդ ստացած երինջից։ Առատ կատնատվության պանասնագլխականակի ավելացմանը զուգընթաց կատնամթերքի վերամշակումից ստացած տեսականին էլ է ավելանում։ Ստանում ենք կաթից կարակ, գլուխ պանիր, ջիլ պանիր ու լոր։ Չի սիրում խոսել դժվարությունների մասին, ասում է պետք է դժվարությունները հաղթահարելու կամք ունենալ, բայց գյուղացու համար դժվարություններ այնուամենայնիվ կան։ Շուկա մտնելն էլ ա եղել մի փոքր դժվարություն, մինչև մարդիկ տեսել են, հավանել են, դա ասինքն դժվարություն ա եղել, բայց հիմի ոնց ասեցի, էլ պրոբլեմ չկա դրա։ Երևի ավելի շատ դժվարությունը այս պահին էլ կա, դա տեխնիկա ձեռք բերելն ա, որովհետև շատ գումարի հետ, մեծ գումարի հետ կապված խնդիր ա դա։ Գյուղացու համար լուրջ պրոբլեմ էր անցած տարվա խնդիրը, ասինքն լիքը մարդիկ, խոշոր եղջերավորներ, որ ասինքն իր հացի գումարը պետք է մյուս օրը ստեղծել այդ կովով, ծախեցին զուտ նրա համար, որովհետև կերի խնդիր ունեին ու լուրջ խոտը դարել էր արդեն 1%, ասինքն 2000-2500 դրամ։ Արթուրը նաև ձիեր է սիրում, նպատակադրվել է, որ հեռվում երևացող 3 ձիերը պետք է շատանան, գոնը 15-ը դառնան։ Այժմ ամբողջ գործն ընտանիքով են անում, անասնագլխականակի մեծանալու հետ նաև աշխատատեղեր կունենան։ Մի քերուստանկերություն ռեգիոն 5+ համար։ Հայաստանի համար հողային ռեսուրսների պահպանությունը պարենային անվտանգության ապահովման տեսանկյունից կարևոր նշանակություն ունի, բայց տարիներ շարունակ հողերն անտեսվել են որպես կայուն զարգացման բաղադրիչ։ Միայն 2015 թվականին կայացած կայուն զարգացման գագաթաժողովից հետո այդ մոտեցումը փոխվեց, երբ Հայաստանը մասնակցեց դեպի հողերի չեզոք դեգրադացիայի վիճակի հասնելը, գաղափարը Հայաստանում գործնականում կիրառելի դարձնելու մասին պիլոտային ծրագրին։ Դրա շնորհիվ հնարավոր դարձավ գնահատել Հայաստանում հողերի դեգրադացիայի չեզոքացման հասնելու հնարավորությունները։ Մանրամասները Համեկ Պլյուսի պատրաստած տեսանյութում։ Հայաստանի համար հողային ռեսուրսների պահպանությունը պարենային անվտանգության տեսանկյունից կարևոր նշանակություն ունի, սակայն տարիներ շարունակ հողերն անտեսվել են որպես կայուն զարգացման բաղադրիչ։ Հողի դեգրադացիան դա հողի որակի պատածման պրոցեսն է աստիճանաբար։ Հայաստանի Հանրապետությունում հողերի մոտ 80% այս կամ այն պատճառով դեգրադացված է, եւ այդ դեգրադացիայի հիմնական պատճառներից մեկը, որպես լեռնային երկիր Հայաստանի Հանրապետությունում, դա հողերի էրոզիան է։
Ըստ պաշտոնական տվյալների մոտ 50% էրոզացված է։ Հողերը դեգրադացվում են մարդու ոչ խելամիտ տնտեսական գործունեության հետևանքով կամ բնական ճանապարհով էրոզիայի ճահճացման, օգտակար հանածոների ոչ ռացիոնալ արդյունահանման, արդյունաբերական ձեռնարկությունների, հողերի քիմիական աղտոտման եւ այլ պատճառներով։ Հողի դեգրադացիա առաջացնող գործոններից մեկը համարվում է քիմիական դեգրադացիան, դա հանքային օրգանական պարարտանյութերի ոչ ճիշտ օգտագործումն է, ինչպես նաեւ տեխնոլոգիական հոսքաջրերով հողերի ոռոքումը, որը բերում է հողերում ծանր մետաղների քանակության կուտակում, ինչը հանգեցնում է դրանց սահմանային թույլատրելի կոնցենտրացիայի գերազանցման։ Ըստ մասնագետների, Հայաստանում հողերի դեգրադացման պատճառը հանդիսանում նաև գյուղատնտեսական սխալ գործունեությունը եւ տնտեսվարողների անտարբերությունը մասնագիտական հետազոտությունների հանդեպ։ Մինչև ցանկացած տիպի գյուղատնտեսական գործունեություն իրականացնելը պետք է իրականացնել հողի հետազոտություն։ Յուրաքանչյուր հող արտաքուստ կարող է լինել մի տեսակ, բայց իր ուսումնասիրությունը ցույց տա, որ օրինակ տվյալ հողատարածքում այգի հիմնել չի կարելի։ Դեգրադացման պատճառներից է նաև գյուղատնտեսական գործունեության համար պիտանի հողերի չոռոքելը, իսկ որոշ դեպքերում ոչ արդյունավետ ոռոկման համակարգ ընտրելը։ Ոռոկման ջրի որակից ելնելով, ինչպես նաև մշակվող կուլտուրայի, ինչ որ այդտեղ որոշել են մշակել, դրանից ելնելով կարելի է կիրառել տարբեր ոռոկման համակարգեր. Մի կողմից անձրևացման համակարգ, մի կողմից կաթիլային ոռոկման համակարգ, մի կողմից ասենք մարգային, մարգերով ջրման համակարգ, նայած թե նպատակը ինչն է։ Սխալ ոռոկում կարող է բերել մակերեսային, հատկապես լանջային վարողում մակերեսային հոսքերի առաջացմանը, ինչպես նաև ներծծման շնորհիվ կարող է հողաշերտը, որ նստած է մայրապարի վրա, կարող է սահքեր առաջացնի եւ առաջանան սողանքներ։ Իսկ ինչ է անում պետությունը հողերի բարելավման եւ ոռոկման խնդիրները լուծելու համար։ Եթե որևիցե ներդրող մարդ կամ կազմակերպություն կոնսոլիդացնի 30-ից մինչեւ 200 հեկտար հող, ապա կառավարությունը կսուբսիդավորի կամ կփոխատուցի այդ հողի բարելավման եւ ջրավազանի կառուցման ծախսերի 50%-ը։ Դա մի հեկտարի հաշվարկով կարող է լինել մինչև 1.350.000 դրամ։ Էկոնոմիկայի նախարարը վստահեցնում է, որ հողերի բարելավման համար մշակված նոր նախագիծը թույլ կտա տնտեսվարողներին ավելի մեծ ուշադրություն դարձնել հողերի մշակմանը եւ ոռոկմանը։ Ըստ նախարարի, տնտեսվարողները պետք է իմանան, որ կառավարությունը լուրջ աջակցություն կցուցաբերի այդ հարցում։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Քո անհատական հաջողության բանաձևը, ծանր օրվա հաճելի ավարտը, Նոյեմբերի էքսկլյուզիվ, բացառապես բնականոն քով, սա է մեր սկզբունքը։ Նոյեմի, Գյումրիի օճարի գործարան։ Այս շաբաթ նախատեսել ենք այսքանը, հետևեք Ռեգիոն 5 Պլյուսի թողարկումներին ամեն շաբաթ, կհանդիպենք, ցտեսություն։